Ապրիլի 3-ին ժամը 20-ին ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախուզության բաժանմունքի աշխատակիցների ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ բացահայտվեց մոտ 3 ամիս առաջ կատարված գողության դեպքը։ Ոստիկանները օպերատիվ տվյալներն իրացնելիս գողության կասկածանքով բերման ենթարկեցին Երևանի բնակիչ, նախկինում 2 անգամ դատապարտված 43-ամյա Հրայր Վանյանին։ Նրա խոստովանության պարզվեց, որ հունվարի սկզբներին գողության թիրախ էր ընտրել Կոմիտասի Բողոտայի մի շենք, տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել բնակարաններից մեկի պատուհանն ու մտնելով ներս գողություն կատարել։ Բնակարանատերը նախկինում ոստիկանություն չէր դիմել։ Իրականացված քնչական ու բացատրական աշխատանքների շնորհիվ պարզվեց, որ Վանյանի ապօրինությունները միայն այսքանով չէին ավարտվում։ Բացահայտվեց նրա կատարած բնակարանային գողության ևս 6 դեպք։ Վանյանը բավական վարպետացել էր բնակարանների դռներն ու պատուհաններն արագ բացելու գործում։ Թիրախը հիմնականում մայրաքաղաքի Կոմիտասի Բողոտայի, Վաղարշան ու Խաչատրյան փողոցների շենքերի առաջին և երկրորդ հարկերի բնակարաններն էին։ Ավարն էլ հարուստ էր ու բազմազան։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Հրայր Վանյանը ձերբակալված է, կատարվում է նախաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 3-ից 4-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 15 դեպքից բացահայտվել է 12-ը, գողության 18 դեպքից 11-ը, խարդախության 12 դեպքից 11-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է խարդախության 1, մարմնական վնասվածք հասցնելու և գողության 2 ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 2 պատահար, 1 մարդ զոհվել է, 1-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Երևանի Անդրանիկի փողոցի բնակիչ Հակոբ Սիմոնյանը պատրաստվում էր մի քանի օրից նշել իր հիսնամյակը, բայց ոստիկանները չէին կարող հապաղել, քանի որ նա ոստիկանության Մալացիա և Կոտայքի բաժինների կողմից հետախուզվում էր ծանր հանցագործություններ ավազակային հարձակում ու խարդախություն կատարելու մեղադրանքով։ Սիմոնյանին հայտնաբերելու համար կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության աշխատակիցները համագործակցեցին ոստիկանության Չարենցավանի բաժնի և Սևան քրեակատարողական հիմնարկի աշխատակիցների հետ, և ապրիլի 3-ին նա արդեն բերման ենթարկվեց։ Սիմոնյանի նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Ապրիլի 3-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչությունից ոստիկանության Չարբախի բաժանմունքը հազանգեր ստացվել, որ Վերին Չարբախի Մարգվարտի փողոցի տներից մեկից գողություն է կատարվել։ Օպերատիվ աշխատանքների միջոցով պարզվել է, որ նշված գողությունը կատարվել է նույն փողոցի բնակիչ Անդրանիկ Այվազյանի կողմից։ Անդրանիկ Այվազյանը նույն օրը ժամը 00:00-ի սահմաններում բերման է ենթարկվել գողոնի հետ միասին ոստիկանության Չարբախի բաժանմունք, որտեղ խոստովական կանցուցմունք է տվել։ 1990 թվականին ծնված Անդրանիկ Այվազյանը խոստովանել է, որ տեխնիկական միջոցների գործադրմամբ բացել էր տան նկուղի դուրն ու գողացել տարբեր տեսակի կենցաղային իրեր։ Դեռ լույսը չբացված Այվազյանն արդեն ոստիկանությունում էր, որտեղ էլ նրա նկատմամբ հարուցվել է քրեական գործ։ Եթե ընտրողը հաշվառված չէ Հայաստանի Հանրապետությունում, ապա նա կարող է մինչև ապրիլի 29-ը դիմում ներկայացնել գտնվելու վայրի անձնագրային ծառայություն ընտրողների լրացուցիչ ցուցակում ընդգրկվելու մասին, նշելով քվեարկության օրը Հայաստանի Հանրապետությունում գտնվելու վայրի հասցեն։ Ոստիկանությունը դիմումը ստանալուց հետո 3 օրվա ընթացքում ընտրողին ընդգրկում է քվեարկության օրը Հանրապետությունում գտնվելու վայրի մոտակա ընտրական տեղամասի ընտրողների լրացուցիչ ցուցակում և այդ մասին նրան տրամադրում տեղեկանք։ Հիշեք, որ տվյալ դեպքում ընտրողը կարող է մասնակցել միայն համամասնական ընտրակարգով ընտրություններին։ Իրականացրեք ձեր ընտրական իրավունքը։